կատարյալ փարիսեցիներ, ում սիրտն է ցավում այս երկրի համար, Սաշիկի տղու, Սուրիկ Խաչատրյանի թե մյուսների, Սամսոնյան։ Այն փաստը, որ ընդդիմությանը ձայն տված 300 000 քաղաքացիները դուրս չեն գալիս փողոց, ունի մի քանի պատճառներ։ Հայկական ժամանակի հետ զրույցում անդրադառնալով ընդդիմադիրների հանրահավաքներին, երթերին եւ դրանց ակավամարտ լինելուն ասում է Լուսավոր Հայաստան կուսակցության անդամ ԱԺ նախկին պատգամավոր Անի Սամսոնյանը, ներկայացնելով իր տեսակետները։ Նախ մարդիկ կարող են քեզ ընտրել, բայց դա չի նշանակում, որ պատրաստ են դուրս գալ փողոցային պայքարի, իրենք իրենց քաղաքացիական պարտքը կատարում են եւ գնում առօրյա գործերով։ Երկրորդ պատճառն այն է, որ այդ ընտրողները 2021 թվականի հունիսի 20-ից հետո ժամանակ ունեին հետևելու իրենց քվեի արդյունքներին, եւ այդ մարդիկ տեսան, որ խորհրդարան եկած ընդդիմությունը օրակարգ չունի, առավոտից երեկո դատարկ ղժղժում է, ծեծե ուտում, հենց նիստերի դահլիճում, եւ չգիտես ինչու պատասխանատու հարցերի դեպքում բոյկոտում են իստերը հեռանում դահլիճից։ Բնականաբար խելքը գլխին մարդիկ կհիասթափվեն եւ հիասթափվել են, եւ երրորդ պատճառն այն է, որ բացահայտվում են ընտրակաշարգ բաժանելու դեպքեր, որի արդյունքում կարող են ենթադրել, որ մարդիկ ազատ ընտրություն չեն կատարել։ Այս դեպքում կարելի է համարել նաեւ, որ խորհրդարանական ընդդիմությունը լեգիտիմ չէ, նշում է նախկին պատգամավորը, խոսելով ընդդիմության այն պնդումների մասին, թե ցանկանում են փրկել Արցախը եւ սա իշխանության համար կռիվ չէ, Սամսոնյանը հիշեցնում է, այս ընդդիմությունը ժամանակին իշխանություն է ունեցել եւ չի փրկել Արցախը։ Չեմ ուզում մանրամասնել, թե ինչու, որովհետեւ բազմիցս խոսել ենք, սակայն փաստ է, որ չի կարողացել անել, հիմա ինչ է փոխվել, Արցախը փրկելու կախարդական փայտիկ են գտել, թե իրենց աչքերն Ալիևին եւ նրա կնոջն ավելի շատ դուր կգան, քանի որ այս շարժումը հիմնված է ոչ բանական եւ լուրջ օրակարգի վրա, այլ բացառապես ֆսևդո հայրենասիրության եւ զգացմունքայնության, հետեւաբար պետք է հայտարարեին, որ պայքարում են վեհ արժեքների համար, ինչպիսին օրինակ Արցախի փրկությունն է, թաքցնելով իրենց իրական նպատակը՝ կատարյալ փարիսեցիներ, իսկ այդ նպատակի մասին խոսել ենք սեփական ունեցվածքի փրկությունն եւ համագիր շրջապատի ախորժակը հագեցնելը, պարզապես իրենք երկու նախագահների շուրջ այնպիսի լեգենդներ են հյուսել, որպես ուժեղ, չզիջող սուպերմենների, որ որոշ մարդիկ դրան հավատում են, որովհետեւ ուզում են հավատալ, ասում է նախկին պատգամավորը։ Ես այսօր տարաձայնություններ ունեմ ինձ համար շատ հարազատ մարդկանց հետ, որոնք գնում են հրապարակ ելնելով հայրենասիրական եւ անկեղծ մղումներից, նշում է Սամսոնյանը, եւ ես իրենց չեմ կարողանում հասկացնել, որ իրենք ոչ գիտակցաբար դառնում են մասնակիցը թաքնված նպատակների իրագործման, մի մասն էլ գնում է հրապարակ ոչ թե այն բանի համար, որ այնտեղ ազգային եւ քաղաքական գաղափարներ են երկնում, այլ պարզապես հատելություն է կուտակվել իշխանության նկատմամբ եւ ինչ որտեղ պետք է պարպվի այդ էներգիան, սա է ցավալին։ Հարցադրման արդյոք խմորումներ կան ընդդիմության ներսում, թեկուզ լիդերի ընտրության հարցում ԼՀԿ անդամը շեշտում է, ակնհայտ է, որ խորհրդարանական ընդդիմությունը միասնական չէ, դա երևում է փոխադարձ կծու ակնարկներից, ես նաև ներքին տեղեկատվություն ունեմ այդ մասին, այսինքն բավարար չէ, որ իշխանության հետ են աթորակրիվ տալիս, մի բան էլ իրենց ներսում, ով առաջինը մտավ ազատության հրապարակ, ում հերոսաբար բերմանի ենթարկեցին, ով է երթերն ուղեկցող բարձրախոսով արքան, ով է ամենաուժեղ հայհոյողը եւ այլն, անկեղծ ասած սա ինձ համար մանկական ինքնադրսևորման մրցույթներ է հիշեցնում, սակայն զավեշտը այն է, որ իշխանությունը չեն վերցրել, դրա հնարավորությունն էլ չունեն, բայց իրար մեջ պաշտոնների կռիվ են անում, էլ չասեմ, որ հիստերիկ խանդով են վերաբերվում իրենց հետ կապ չունեցող, սակայն քաղաքական կշիռ ունեցող գործիչներին, որոնց անունները կարող են հնչել վարչապետի կամ այլ պաշտոնի համար, նկատում է Սամսոնյանը։ Վերջինս նշում է, որ որպես կարճ, սակայն հագեցած քաղաքական ճանապարհ անցած մարդ ուզում է զգուշացնել հանրությանը, որ սուտ են այն հայտարարությունները, թե հնարավոր հաղթանակի դեպքում ընդդիմադիր առաջնորդները որևէ պաշտոնի չեն հավակնելու։ ՀՀ ազգային ժողովի ընդդիմադիր փոխոսնակ հոիդայական Իշխան Սաղաթելյանի թալանը հետ բերելու հայտարարությանն էլ անդրադառնալով, Սամսոնյանը հոգեվերլուծաբան Զիգմունդ Ֆրոյդի տեսություններից մեկն է հիշատակում, որը կոչվում է սխալ գործողությունների տեսություն։ Դրա իմաստն այն է, որ եթե մարդը ասում է կամ անում է ինչ-որ բան, որը նկատի չուներ կամ միտք չուներ անելու, ճիշտ հակառակն է, նա ենթագիտակցաբար ասում է կամ անում է հենց այն, ինչ իրականում կա իր մտքին։ Այնպես որ երբ Իշխան Սաղաթելյանն ասում է, թե թալանը հետ են բերելու, դա ասում է շատ անկեղծ, որովհետև իրենց անհրաժեշտ է ոչ միայն ունեցվածքը փրկել, այլ այս ընթացքում գրած վնասների եւ ծախած փողերի տեղը լրացնելու, ինչպես եղել է հին եւ բարի ժամանակներում, ում սիրտն է ցավում այս երկրի համար, Սաշիկի տղու, թե Սուրիկ Խաչատրյանի, Վահրամ Բաղդասարյանի, մյուսներին էլ չթվարկեմ, ընդգծում է նախկին պատգամավորը։ Աշխատանքները կատարվում են լայն թափով, վստահ եմ, որ ժամանակին կավարտվի։ Տաթև աղվանի հատվածում առաջացած խնդիրների մասին մենք խոսել ենք, այդտեղ երկու հարց կար։ Եթե հիշում եք, նախորդ տարի մի քիչ արտակարգ ռեժիմով այդ ճանապարհը կառուցվեց, բայց պիտի նաև արձանագրենք, որ երբ որ մենք նախագծում էինք, այդ ճանապարհը չէինք նախատեսել, որ պետք է բեռնափոխադրումների ամբողջ ծավալը տեղափոխվի այդ հատված, և ճանապարհը ինքը իր, այսպես ասած, նախագծային տվյալներով ավելի շատ որպես միջհամայնքային և տուրիստական նշանակության ճանապարհ էր նախատեսվել, և դրա համար այնտեղ պրոբլեմներ են առաջացել, աշխատենք այդ պրոբլեմները, մենք շինարարների հետ ենք աշխատում, հասկանանք աշխատանքը ոնց ենք բաշխելու, որ բերենք պատշաճ որակի, բայց մի բանում վստահենք, որ այս բոլոր նախագծերը
իրականացնելուց հետո մենք կունենանք շատ ավելի լավ, շատ ավելի արագընթաց ճանապարհ, որը հետագայում իհարկե նաև հյուսիս-հարավի կառուցման դեպքում իհարկե էլի կվերադառնա ի սկզբանե նախա ոչ թե դեպքում, այլ կառուցելուց հետո կվերադառնա իր նախնական նշանակությանը եւ կարծում եմ Սյունիքի մարզի զարգացման համար շատ էական նշանակություն կունենա։ Հիմա մենք հանգամանքների բերումով Սյունիքի մարզում շատ խիտ ճանապարհային ցանց ենք ստեղծում, ինչը շատ կարեւոր ներդրում է նաեւ մարզի սոցիալ-տնտեսական հետագա զարգացման առումով։ Եվ մենք առաջիկայում սպասում ենք նաև Հյուսիս-Հարավի Սիսիան-Քաջարան հատվածի մրցութային փաթեթների բացմանը, որպեսզի տեսնենք ոնց ենք առաջ շարժվելու։ Այդտեղ էլ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր նախանշած ժամկետներում կարողանանք իրականացնել ծրագիրը։ Շատ լավ, այլ հարցեր, դիտարկումներ, համեցեք պան Ծանոսյան։ Եթե կարելի է, կարճ երկու դիտարկում, դուք վերին Խոտանանը շրջանցող ճանապարհին մասին նշեցի, գիտեք, որ այնտեղ նույնպես այո ակտիվ աշխատանք է գնում, և բավական ժամանակ առաջ ես ձեզ զեկուցել էի, որ 16 ոլորանի փոխարեն, երբ որ մենք ճանապարհը դուրս ենք բերում բնակավայրից, շրջանցիկ ենք կառուցում, կունենանք 6 ոլորան, բայց մեր նախագծողները եւ շինարարները կարողացել են ավելի լավ լուծում գտնել, եւ մենք 16 այսօր գործող ոլորանի փոխարեն կունենանք 3 ոլորան։ Այսինքն մենք ոչ միայն ճանապարհը բնակավայրից դուրս ենք բերում եւ վերնատարների համար հեշտացնում, այլ նաեւ ինքը որպես ճանապարհ բավական մատչելի կլինի։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես դեպի Սյունիք գնացող ճանապարհին, պետք է նշել, որ հաշվի առնելով, որ նախատեսված է եղել հյուսիս-հարավ կառուցել, երկար ժամանակ մեր նախկին իշխանությունները այդ ճանապարհի վրա, M2-ի վրա աշխատանք չեն կատարել, եւ պարոն Պապիկյանը ինձ կոգնի հեղափոխությունից հետո հետեւյալ պատկերներ. ոչ հյուսիս-հարավը կար, ոչ ճանապարհ, որովհետեւ հիմնան օրոքումից, նորոքումներից, միջին օրոքումից հանվել էր ճանապարհը, իբրև թե հյուսիս-հարավ պետք է լինի, ոչ նա կար, ոչ նա։ Մենք հիմա ամբողջ M2-ը հսկայածավալ աշխատանք ենք անում, եւ արդեն քիչ այս տարիների ընթացքում արվել է, եւ քիչ հատվածներ են մնացել, որ հիմնանորոգված չէ, դրա համար անընդհատ մենք այս ճանապարհին այսպես կտորներ ունենք անում ենք, եւ ամբողջ Սյունի գնացող ճանապարհը գրեթե ամբողջովին նոր է կլինի։ Լավ, դե հյուսիս-հարավի հետ կապված մենք Շիրակի մարտանուղ ճանապարհի հետ կապված է խնդիր ունենք, եւ այդտեղ արդեն երկար ժամանակ բոլորդ եք տեսնում, որ ճանապարհ այդքան էլ հարմար չի, բայց մենք ինչպես պայմանավորվել ենք, պետք է ամեն ինչ անենք, որ հյուսիս-հարավի մի ուղությունը, այսինքն այնտեղ 4 երթևեկելի շերտ է նախատեսված, 2 երթևեկելի ուղությունը օր առաջ մենք շահագործման հանձնենք, որպեսզի դեպի Շիրակ գնացող ճանապարհները ժամանակահատվածը իականորեն կրճատվի, եւ սա շատ պետք է կենտրոնանանք եւ ամեն ինչ անենք, անթադ բարձություններ են ծակում, բայց պետք է աշխատեք այդ բարձությունները հաղթահարեք բոլոր հնարավոր միջոցներով, դա շատ էական հարց է։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 48-ը, հանրային կառավարման բարեփոխումների ռազմավարությունը, 2022-2024 թվականների ճանապարհային քարտեզը և արդյունքային շրջանակը, ռազմավարության իրականացման հսկողությունն ու համակարգումը ապահովող անձանց ցանկը։